Սիրելիներ, ես այստեղ պատրաստել եմ ռուլետ բիսկվիտի խմորով, որը չափազանց փափուկ եւ լավ է ստացվել, եւ ընդհանրապես խմորը չի ճաքճքվել։ Պարզապես չեմ զարտարել, որովհետեւ զարտարելու տարբերակները կանեք ինքներդ, կարող եք զարտարել կամ շաքարի փոշով, կամ էլ շոկոլադով։ Այսպիսով, թե ում որ կհետաքրքրի, թե ինչպես եմ պատրաստել բիսկվիտի խմորով այս ռուլետը, ապա դիտեք այն, պատրաստել եմ բոլորովին նոր պատրաստման տարբերակով։ Այնտեղ կսովորեք մի շարք պատրաստման գաղտնիքներ։ Այսպիսով դիտենք տեսանյութը։ Սիրելիներ, հիմա մենք կպատրաստենք ռուլետ բիսկվիտի խմորով, թե ինչպիսին կլինի արդյունքը կտեսնենք։ Մեզ անհրաժեշտ է 5 ցու ջեմ, ծիրանի, խնձորի, ինչ որ ունեք, ալյուր, ալյուրը 90 գրամ, գրամներով ասեմ, որպեսզի ճիշտ վերցնենք, 50 գրամ առանձին պեսոք դեղնուցի հետ հարելու համար, 70 գրամ առանձին, 50 գրամ նորից ծետ և 1 սուրճի բաժակ կաթ, ինչպես նաև փխրեցուցիչ, փխրեցուցիչ 2 գրամ և աղ 1 պտղունց, ուրեմն սկսենք ծվերից, առաջինը կոտրում ենք ծվերը, ծվերը ասեմ լավ լվացրել եմ, ամենակարևորը ցուն միշտ օգտագործելուց առաջ լվացրեք, սպիտակուցը առանձնացնում եմ թեղնուցից հիմա, քանի որ հիմա վիրուսները շատ տարածված է սիրելիներ, խորտ կդամ, որպիսի ցուն երբեք հում կիսաեպ վիճակում չուտեք, այլ բայ չափազանց լավ բացվելու էր, արդեն հասցրեցինք, չափազանց լավ եպեք նոր կերեք ծվերը, պարտադիր։ Հիմա այսպես ձուն մի փոքր խառնում եմ, առանց հարիճը միացնելու, ավելացնելով վրա 2 գրամ փխրեցուցիչ։ Եվ այնուհետև սա հարում եմ այնքան, մինչև որ սպիտակի։ Հիմա արդեն ավելացնում եմ 50 գրամ պեսոկը վրան, քիչ-քիչ։ Եվ նորից հարում ենք այնքան, որպեսզի ինքը լավ սպիտակի։ Ահա, այնուհետև վրան ավելացնում եմ այս մի զանգվածի դեղնուցի կաթ։ Մեկ սուրճի բաժակ կամ 50 գրամ կաթ։ Հիմա այս դեղնուցը հարեցինք, վերջացրինք, մնում է, որպեսզի հարենք սպիտակուցը, սպիտակուցի մեջ լսում եմ 1 պտղունց աղ և հարում եմ, այնքան, որպեսզի ինքը լավ բարձրանա։ Հիմա քանի որ աղ ենք լցրել, ինքը միանգամից շատ արագ կբարձրանա, մնում է, որպեսզի վրան ավելացնենք 70 գրամ պեսոկը, քիչ-քիչ։ Եսեք ինչպիսին ստացանք, մենք զանգվածը այսպես, բեզեի խմոր ստացանք, հիմա այստեղ մնում է, որպիսի սպիտակուցը և տեղնուցը, չէ, ներողություն, այստեղ մի փոքր պեսոկ եկա, սա է խառնել, ահա,
Vezei zangvat, stațan, cartium că hianali era. Hima aștept internuță, le-ți numem es zangvat zivra, spidaguci, e aranț harici, harnumem ijar. Hima mes mănume avelațne, cete, e aliure. Scăzbiți că avelațne aliure. Haiți, aliure, că mare închet zivra, mare ce o cnuțeam. Aha, himi inna sunt căram, aliure, mare omen căram. Mari job, vor alt cas nume, kinka harsta nume, tatvaz nov, e șat la patra nume. Aha. Verci, masail, ai spus gereții, că harne. Ai nu hei de mic, vreau că le-ți ne încțete, e fești, că mură padraste. Հիմա սրա վրան լցնենք ձեր 50 գրամ ձեր անրաժեշտ լցնել Այսպիսով խմորը պատրաստ է մնում է թավան Հիմա փրում ենք յուղաթուղթը եւ յուղել են նախապես անպայման յուղեք Այս ծերերը հիմա կտրում եմ, որպեսզի ինքը շատ հեշտությամբ, տեսեք անգյուններով գծեր եմ բացում, որպեսզի իր ծերերն է շատ հավասար լինի, փոտեր չառաջանա, էլի, երբ որ տեղադրենք թավայի մեջ, ահա, հիմա արդեն որ լցնենք ինքը հեշտությամբ իր տեղը կգնի, եւ այսպիսով խմորը տեղափոխում ենք թավայի մեջ. Երոցը նախապես տակացրել եմ, ուրեմն ճիշտ կլինի, որ տակացնեք 180 աստիճանի ջերմ աստիճանի տակ և թողնեք այն մնա մոտ կես ժամ Հիմա սա հավասարաչափ տարածենք Տեսեք, ինքը իր կողքեր ինքան սիրուն արդեն ինքը կլինի, որ այս դժվարություններ չի առաջացնի, փոթեր էլ չի տա, եթե երկու ծայրերից կդրեք միջտեղից անգյունակծով։ Ահա, այսպիսով հավասարաչափ հիմա տարածեցինք, մնում է որպեսզի տեղափոխենք վառարը։ Մոտ կես ժամից կտեղափոխեմ վառարան, կեփի նորից կմիանամ ձեզ։ Տեսեք, արդեն մեր ռուլետի խմորը պատրաստ է, ինչ ենք անում։ Մի հատ նորից յուղաթուղթ են թռում վրան, այսպես, ահա, սա փրեցինք, հիմա այսպես տեղափոխում ենք սեղանի վրա, ահա, ահա, հիմա այս թուղթը Տեսեք ինչքան հեշտ դուրս է գալիս, ինքը շատ լավ եփվել է։ Վերջ։ Դուրս եկա։ Այստեղ մի փոքր վառացածածներ կա, ոչինչ։ Սա հեշտությամբ կհեռացնենք հիմա, որպեսզի համը չփոխվի։ Ահա, վերջ։ Բավական է մի փոքր։ Ահա։ Այսպես գեղեցիկ անում ենք, ինքը դուրս է գալիս։ Ահա, վերջ։ Հիմա վրանք կսենք ջեմը, հավասարաչափ, հա, ներողություն մեկ էլ ասեմ ինչ ենք անում, հիմա այսպես գեղեցիկ կիսում ենք կողքերը,
որբիսի երբ որ պատրաստենք արդեն ինքը շատ գեղեցիկ ստացվի այս կողքերը միանգամից հիմա կհեռացնենք մեկ ծայրն է եւ վերջ Հիմա արդեն այստեղ կսում ենք հավասարաչափ ջեմը Այսպես բոլոր կողմերից հավասարաչափ քսում ենք։ Ահա։ Հիմա ինչ ենք անում։ Հենց այս մեր յուղաթղթով, այսպես գեղեցիկ, հա, սկզբից կարող ենք Հիմա վրայից այսպես փոքրի գծեր ենք անում, հենց սկզբից։ Պարզապես Շատ չենք խորը կիսում, բայց կիսում ենք, որպեսզի ինքը շատ հեշտությամբ փափուկ դառնա։ Ահա, հիմա տեսեք, ինչքան լավ կստացվի մեր ռուլետը, վեր։ Հիմա այսպես գեղեցիկ, հաջորդաբար մենք ռուլետը փաթաթում ենք։ Ահա։ Նորից այսպես դարձնում ենք, փաթաթում ենք յուղաթղթով։ Հետո ամբողջությամբ հատատում ենք յուղաթղթի մեջ, այսպես ինքը իշխունավությունը շատ լավ կպահի և շատ փափուկ կլինի և ընդհանրապես ճակիր էլ չունենա, այսպես կթողնենք մոտ կես ժամ մինչև պահի, այնուհետև կկիսենք մեր ռուլետը, ահա, հոգի չխփենք, այսպես է թողնենք կլինի։ Հիմա արդեն մեր ռուլետը բավականաչափ պահեց, բացենք տեսնենք թե ինչպիսին է ստացվել այն։ Տեսեք ինքը չափազանց փափուկ է ստացվել, ընդհանրապես ճակեր չի գոյացել վրան, տեսեք ինչքան լավ է ստացվել, վրայից մի փոքր կեղևից ելավ, ոչինչ, ընդհանրապես ոչ մի բանի է, չի խանգարի, կարևորն այն է, որ փափուկ է ստացվել, հիմա եթե կցանկանաք վրան կարող եք ավելացնել շաքարի փոշի, կարող եք ավելացնել շոկոլադ, ինչ որ կցանկանաք, այնպես որ մեր ռուլետը պատրաստ է, հիմա կիսենք նայենք ինչպիսին է ստացվել մեջը։ Տեսեք շատ փափուկ ընդիրը ռուլետ ստացվեց, այնպես որ մեջն էլ տեսեք ինչպիսին է ստացվել և այս պատրաստման տարբերակը եթե ձեզ դուր կգա, դուք էլ պատրաստեք, ահա, մեր ռուլետը չափազանց լավ ստացվեց շատ պարզ տարբերակով։ Այսքանը սիրելիներ ինչ կցանկանայի կիսվեի ձեզ, եթե այս պատրաստման տարբերակը ձեզ դուր եկավ, դուք էլ կարող եք պատրաստեք, դուք էլ կիսվեք մյուսների հետ, թող մյուսներն էլ սովորեն, թե ինչպես պարզ այս տարբերակով կարելի է պատրաստել հիանալի փափուկ չճապճկվող ռուլետ։